ցույց է տալիս, որ գողության թիրախ են դառնում ավելի հաճախ այն բնակարանները, որտեղ մարդ չի ապրում։ Սակայն ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցները օրերս հակառակ փաստն արձանագրեցին։ 2013 թվականին Զանգակատուն գյուղում ինչ-որ մեկը պարբերաբար տարբեր բնակարաններից գողություն էր կատարում։ Գյուղացիներից ոմանք հաղորդում էին տվել, ոմանք ոչ։ Գողը սկզբունքորեն ընտրում էր բնակեցված տները, եթե տանն ապրում են, ուրեմն ինչ խոսք ապրուստ էլ կլինի։ Գողանում էր հիմնականում փող ու ոսկեղեն, ինչն էլ ոստիկաններին հուշում էր, որ նույն մարդու ձեռագիրն է։ Իրավապահներն ամիսներ շարունակ փնտրում էին հանցագործին։ Վարկածները թե հարևան գյուղից կամ մոտակա զորամասից կարող է լինել, հերկվեցին։ Իսկ անցյալ տարեվերջին նույն գյուղում բնակարանային գողության նոր դեպք արձանագրվեց, իր հետ բերելով նոր վարկած։ Անհայտ անձը բաց պատշգամբից մտել էր ննջասենյակ, զգեստապահարանից գողացել 840 000 դրամին համարժեք ոսկյազարդեր ու փող։ Ուշագրավ էր, որ պահարանից դուժողի դրամաբանակը վերցնելով գումարի մի մասն էր գողացել։ Տանտիրոջը չէր ցանկացել դատարկաձեռն թողնել, ինչն էլ կասկած էր հարուցում, որ ճանաչում էր նրան։ Չի բացառվում, որ համագյուղացի լինի, մտածում էին ոստիկաններն ու չէին սխալվում։ Կատարված բնակարանային գողությունների կապակցությամբ ուսումնասիրվել են դեպքի վայրերը, Զանգատան գյուղի բնակիչների շրջանում անցկացվել են հարցումներ եւ ստացանք տեղեկություններ, որ հնարավոր է նշված հանցագործությունները կատարած լինի նույն գյուղի բնակիչ Սպարտակ Լևոնի Ղազարյանը, որին էլ հունվարի 21-ին գողություն կատարելու կասկածանքով իր բնակարանից բերման ենթարկեցին ոստիկանության Արարատի բաժին։ Սպարտակ Ղազարյանը ոչ միայն խոստովանեց կատարած, այլև քնչական փորձառության ընթացքում մատնացույց արեց, թե որտեղից ինչ է գողացել։ 2012 թվականի դեկտեմբերին տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել էր գյուղի տներից մեկի դրամփականը, մտել ու միջանցքից գողացել տանտիրոջ էլեկտրական սղոցը։ 2013 թվականի փետրվարին մեկ այլ տնից լիցքավորման քարտեր, ոսկյազարդեր ու գումար էր հափշտակել, պատճառելով մոտ 600 000 դրամի նյութական վնաս։ Անցյալ տարվա հունիս ամսին ցել էր գյուղի տներից մեկի դուռը, տուն մտել ու հյուրասենյակի պահարանից ոսկյա մատանի թռցրել։ Սպարտակը գյուղի աչքաբաց տղաներից էր, գյուղացիները լավ էին ճանաչում նրան, ինքն էլ գիտեր, ով ինչպես է ապրում, ում տանն ինչ կա։ Զավեշտալին այն էր, որ դուժողներից մեկը հենց Սպարտակին էր խնդրել, որ օգնի գտնելու գողին։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, նախաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունվարի 31-ից փետրվարի 3-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 26 դեպքից բացահայտվել է 23-ը, ավազակային հարձակման 2 դեպքից 1-ը, կողոպուտի 2 դեպքից 1-ը, խուլիգանության 2 դեպքից 1-ը, խարդախության 10-ը, սպանության փորձի և մաքսանենգության 1-ական դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 20 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավազակային հարձակման և խարդախության 1-ական, մարմնական վնասվածք հասցնելու և գողության 4-ական դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 27-ից մինչև փետրվարի 2-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքի տեղափոխվել 100 տրանսպորտային միջոց, որից 27-ի վարորդները մեքենան վարել են ոչ սթափ վիճակում, իսկ 73-ը առանց համապատասխան փաստաթղթերի և այլ խախտումներով։ Նշենք, որ ոչ սթափ վիճակում մեքենա վարելու համար հատուկ պահպանվող տարածք տեղափոխված 27 մեքենաների վարորդներից 22-ը հայտնաբերվել էին հունվարի 31-ին անցկացված միջոցառման ընթացքում։ Հունվարի 31-ին Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի և ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության համատեղ օպերատիվ խմբի կողմից Աթենք Մոսկվա Երևան չվերթով Հունաստանի Հանրապետությունից Հայաստան տեղափոխվեց 1999 թվականից միջազգային հետախուզման մեջ գտնվող Էդիկ Ոսկանյանը։ Նա սպանություն կատարելու մեղադրանքով 1994 թվականից հետախուզվում էր ոստիկանության Թումանյանի բաժնի կողմից, թեմային առավել հանգամանալից կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։